հետաքրքիր են խոչընդոտում լրագրողների աշխատանքը ընտրությունների ժամանակ։ Ինչպես են քաղաքական գործիչներն ու քաղաքագետները գնահատում Երևանի ավականո ընտրությունները։ Երևանի ավականո ընտրություններին հետևող միջազգային դիտորդական խմբի ղեկավար Ստյուարտ Դիքսոնը ընդհանուր առմամբ դրական է վերաբերվում այն փաստին, որ Երևանում ընտրողներին գազելներով բերում են տեղամաս։ Ոչ բոլոր երկրներում ընտրողների համար նման հարմարություններ են ստեղծվում։ Տեղական դիտորդական կազմակերպությունները այսօր խոսեցին Երևանի ավականու ընտրություններում իրենց արձանագրած խախտումների մասին։ Երիտասարդ ակումբների Դաշնության նախագահ Ատոմ Մխիթարյանը պատմել է իր կազմակերպության 38 ներկայացուցիչների դիտարկումների արդյունքների մասին։ Որոշ ընտրատեղամասերի մոտակայքում եղել են խմբված մարդիկ, տեխնացուների պաստառներ և տարբերանշաններ գրող մեքենաներ։ Ժառանգության ներկայացուցիչ Ստեփան Սաֆարյանը անդրադարձավ Երևանի ավականիում ԲՀԿ-ի հետ համագործակցության հեռանկարներին։ Եթե ավականու կազմում Հարգված Հայաստան կուսակցությունը, ինքը հստակեցնի իր կարգավիճակը, իշխանություն թե ընդդիմություն, դեպքում ես հնարավոր համարում եմ։ Սոցիոլոգ Ահարոն Ադիպիկյանի կարծիքով ընտրակաշարքները չէին կարող ազդել ընտրությունների վերջնական արդյունքների վրա։ Բոլոր ուրեմն դժգոհությունները, խախտումների կամ բաների վերաբերյալ, դա ուղղակի արդարացումն է այն անհաջողությունների, որոնք անդադ կրում է ընդդիմությունը։ Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանի կարծիքով Հայաստանում ընտրությունների ժամանակ մրցակցություն է տեղի ունենում պետության և կուսակցությունների միջև։ Նույնիսկ ամենաաղքատ, ամենաթույլ երկրի մեջ կուսակցությունները որևէ չեն կարող մրցել պետական ռեսուրսների հետ, միշտ պետությունը ավելի ուժեղ է, քան այդ կուսակցությունները։ Այժմ տեսնենք, թե ինչ է տեղի ունենում ԱՅՖԵ-ի աշխատասենյակում։ Երեք տեղի ունեցած Երևանի ավականու ընտրությունները խախտումների մակարդակով ոչինչով չեն զիջում ռեժիմի կողմից նախկինում կազմակերպված ընտրություններին, այսօր հայտարարել է Հայազգային կոնգրեսը։ Թաղային և հանրապետական խուժանի կողմից ուղղորդված քվեարկություն, կրկնաքվեարկություն, կուտակումներ ընտրական տեղամասերում, կարուսել, ահաբեկումներ, նշված է Հայազգային կոնգրեսի տարածած հայտարարության մեջ։ Քրիստոնյա ժողովրդական վերածնունդ կուսակցության նախագահ Սոզգի Միշյանը կարծում է, որ երեք լավ եղավ, որ կեղծ ընդդիմությունը շատ ձայներ չհավաքեց։ Փոխարենը նա ափսոսում է, որ բարև Երևան Դաշինքն է քիչ ձայներ հավաքել։ Սոզգի Միշյանի կարծիքով հանրապետական կուսակցությունն ու բարգավաճը, օգտագործելով իրենց ռեսուրսները, ընտրակաշարքի միջոցով կրկին կարողացան ապահովել մեծամասնություն։ Օրինակ, երկիր կուսակցությունը հայտարարություն է տարածել Երևանի ավականու ընտրությունների վերաբերյալ և շնորհավորում է այն երեք քաղաքական ուժերին, ովքեր դարձել են ավականու անդամ։ Միաժամանակ, օրինակ, երկիրը նշում է, որ ընտրությունները ուղեկցվել են ընտրախախտումներով եղել է վախի մթնոլորտ։ Սամվել Ալեքսանյանը 3 Մալացիա Սեբաստիա համայնքի 8 կոտորակուտ տեղամասեր հասել ահաբեկված։ Այժմ նոր ինձ զանգեցի, ես նրա համար եկել եմ։ Հարցեք լարվածություն ինչ անի։ Եկել եմ, որտեղ խնդրեմ չունեմ։ Այս տեղամասում լրագրողները նրան տեղեկացրեցին, որ հանրապետականի վստահված անձինք ահաբեկում են լրագրողներին։ Սամվել Ալեքսանյանը չհավատաց։ Ես Չերևանում ստեղ որ մեկիդ վրա ճնշում են գործը։ Պարոն Ալեքսանյանը տեղեկացրեց, որ տեղամաս է եկել վստահված անձի կարգավիճակով։ Նա տեղամասում առկա հանրապետական մի քանի վստահված անձանց հորդոր Հետո դու եքստ է, ունեն ծավեք, որ ստից ոչ մի պրոբլեմ չունի, նայք ձեզ ասում են։ Ոչ մի պրոբլեմ չկասում են։ Միա ձանգ եք ամ, միա ձանգ էլ է պրծակարդ է, սյո։ Էդոն 8 կոտորակինը տեղամասի հանրապետականի վստահված անձ Էդվարդ Մխիթարյանն է, նա հերքում է իրեն ուղղված դիտորդի մեղադրանքները, ըստ որի ինքը գողացել է դիտորդի տեսախցիկի լիցքավորման սարքը։ Սուտ են ասում, Նույն հորդորը հեռանալիս պարոն Ալեքսանյանն ուղեց տեղամասում հանրապետականի վստահված անձ պաշտոնաթող գեներալ ազգային ժողովի պատգամավոր Մամել Գրիգորյանի օգնական Մեսրոպ Մանուկյանին։ Մոսո ջան, ոչ մի խնդրեմ, միստերց եմ, հետո լսար։ 8 կոտորակինը տեղամասում քվեների ամփոփման ժամանակ հարևան տեղամասի վստահված անձ Մովսես Մանուկյանը ոգևորվում էր, երբ տեղամասի նախագահ Նարինե Շահբազյանը քվեատուփից հանում էր հանրապետականի քվեները, նրան պաշտոնել խոստացավ։ Մովսես Մանուկյանը հանձնաժողովի նախագահին խոստացավ նաև օծանելիք ու հատկապես iPhone հեռախոս, երբ Տիկին Շահբազյանը ցույց տալով իր հեռախոսը հասկացրեց, թե ինչի հույսին է մնացել ինքը։ Այդ պահից հանձնաժողովի նախագահը 6-րդ համարի փոխարեն բղավում էր. Հեռախոս Մեսրոպ։ Երևանի ավականո ընտրություններից հետո այսպիսի խոսակցություն կարելի է լսել ցանկացած բակում։ Սա ըղել ասում են փողեմ բաժանը, ես ոչ մեկին ոչ գնացել եմ, ոչ ինքին չի խապել։ Էլ մեր չտվիններում են տվին։ Չհասկացա, որ միայնակ 82 տարեկան։ Դե քեզ ի՞նչ պետք է այն, դու չես գնացել։ Շատ պետք է սա։
Ինչ ուզման տրվի։ Զարյանը մահացել է 94 թվին, ցուցակում կարելի, ինչ ասեմ, շատ էլ մի հարցրի։ Դերասան Ռազմիկ Խոսրովն էլ որևէ պատման չի տեսնում, որ Երևանի քաղաքապետի աթոռը կրկին պետք է զբաղեցնի Տարոն Մարգարյանը, սակայն գտնում է, որ երևանցիները պետք է տեսնեն մի նոր ձեռագիր։ Բացի ծաղիկներից եւ ջրելուց փողոցները գուցե եւ ամենակարևոր կապը ստեղծի երևանցու կապը Երևանի հետ։ Երևանցիները նաև ոգևորվել են Տարոն Մարգարյանի հաղթանակից։ Այդ մարդու արած աշխատանքը տեսել են կարծեմ։ Ինքը շատ լավ ղեկավար է, իրանից բացի ոչ մեկին չեն տեսնում։ Ուրախ ենք։ Եվ շատ մեծ հույսեր ենք կապում նրա հետ։ Այս կինն էլ, ով իր ձայնը չի տվել ՀՀԿ-ին, յուրօրինակ խոսք ուղեց Տարոն Մարգարյանին։ Դուք հաղթեցիք, բայց մենք չենք պարտվել։ Դուք ընդամենը հանրապետականություն եք ստեղծել, իսկ մենք ընդդիմադիր սովորական մարդիկ պիտի ստեղծենք պետություն, որը դեռևս չունենք։ Տեղի ունեցավ այն, ինչ պետք է տեղի ունենար։ Այսպես ամփոփեց 3 տեղի ունեցած Երևանի ավականու ընտրությունները քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանը։ Գլխավոր արդյունքը այս ընտրությունների այն էր, որ ոչ այն հաղթեց հանրապետական կուսակցություն, այլ հաղթեց հանրապետական կուսակցության եւ բարգավաճ Հայաստանի տանդեմը։ Վերջին հաշվով Հայաստանի տնտեսական եւ քաղաքական օլիգարխիան իշխանություն իր ձեռքից պատ չի թողում։ 3 տեղի ունեցած ընտրությունների արդյունքները Ռուբեն Մեհրաբյանին հիմք են տալիս ասելու, որ վերջին 6 տարիներին մեր երկրում ոչինչ չի փոխվում եւ բարգավաճ Հայաստան կուսակցության հետ հույսեր կապելն անիմաստ էր։ Ինչքան էլ ասեն որոշ այսպես կոչված անդիմադիրն էլ, թե պոկելու են հեսա համակարգից, չգիտեմ, բուրժուական հեղափոխություն են անելու եւալ, մենք տեսանք, որ այդ ամենը ջուր է, այդ ամենը ուղղակի հիմք չունի։ Քաղաքագետը կասկած չունի, որ ՀՀԿ-ն եւ ԲՀԿ-ն 3 ընտրակաշարք էին բաժանում եւ դա պատահական չի համարում։ Վախենում էին եւ ճիշտ էին անում, որ վախենում էին եւ դա գալիս է հաստատելու այն ժողովրդական իմաստությունը, որ կարմիր կովը կաշին չի փոխում։ Համենայն դեպս այնքան ժամանակ, քանի հասարակությունն ինքը չի վերցնում, այդ կաշին իրանց վրայից չի հանում եւ չի փոխում։ Քաղաքագետ Լևոն Շիրինյանի խոսքերով հայ հեղափոխական դաշնակցությունը եւ ՀԿ-ը չհայտնվեցին Երևանի ավականիում միայն այն պատճառով, որ ընտրությունները քաղաքականացրեցին։ Հայ հասարակությունը Երևանում ընտրեց գործադիր մարմնը իր ընկալումով, գործ մենեջերի, կառավարիչի։ Ուրեմն, այստեղ տակտիկական եւ տեսական սխալ է ընդունվել։ Կենտրոնական ընտրական հանսան ժողովի տվյալներով բարև Երևան Դաշինքի արդեն ընտրված ավականի Անահիտ Բախշյանը հիասթափված է 3 տեղի ունեցած ընտրություններից։ Նախագահական ընտրություններից հետո հույս էր մոտս առաջացել, որ գուցե այնուամենայնիվ մեր ժողովուրդը սթափվել է, արթնացել է եւ չի վաճառի իր ձայնը։ Բայց ցավոք հույսերից չարթարացան։ Անահիտ Բախշյանի խոսքերով հանրապետականն իր ձայները հավաքել է թաղի խուժանի եւ վարչական ռեսուրսների շնորհիվ։ Տիկին Բախշյանը բացառում է, որ բարև Երևան Դաշինքի ավականիները կհրաժարվեն մանդատից։ Միաժամանակ հնարավոր է համարում Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ համագործակցությունը միայն մեկ պայմանով։ Բոլոր ճառերը, որ ասեցի նախընտրական այս կարոզարշավի ժամանակ որպես ընդդիմություն, դա իրական իրականության համապատասխանի։ Երևանի ավականիում ՀՀԿ-ԲՀԿ համագործակցության մասին նախկին ու արդեն ընտրված հանրապետական ավականի Նաիրա Նահապետյանը որևէ տեղեկություն չունի։ Ես ինֆորմացիա չունեմ, ոնց կհամարեն իրանք ղեկավարությունը, ասենք, կուսակցական մոտեցումները։ Այսօրվա վիճակով դուք գիտեք, որ Բարգավաճ կուսակցությունը դա այլ ընտրանք, ինչ որ իր համար ուղղություն է ընտրել։ Դե զարանգությունը դիմադիր է, այսպես ասած, բարև Երևանը։ Ես կարծում եմ, որ իրանք իսկապես թողան նստեն եւ աշխատեն։ Իսկ ինչ վերաբերում է հանրապետական կուսակցության կողմից ընտրակաշարք բաժանելուն, Տիկին Նահապետյանը դա հերյուրանք է համարում։ Ես հերքում եմ, որովհետեւ մենք այդպիսի կարող են դեպքեր եղած լինեն, մենք դեռ ծանոթ չենք վերջնական արդյունքներին։ Հանրապետականի օգտին քվեարկված քվեաթերթիկների մոտ կեսը 2 կոտորակու տեղամասում երկծալ էին։ ՀՀԿ-ը 9 կոտորակ 18 տեղամասում երկծալ քվեաթերթիկն ընդհակառակը ոչ մեկի օգտին չէր, հանձն ժողովի մասնակցամոր նախագահին դա դուր չեկավ։ Ինչպես պարզվեց, ընտրողը ժպիտներ է նկարել քվեաթերթիկի վրա, դրանով անվավեր դարձնելով այն, սակայն հիշել ընտրողը միակը չէր, ով հանձն ժողովի նախագահ Արմինակ Մանուկյանի այդ որակումներին արժանացավ։ Ամբավեր, սարի ջնջելա։ Ես այդ ուշադրություն կարծա։ Տեղամասային հանձնաժողովի անդամների մի մասը հիացած է իր նախագահով, նա ծափահարությունների է արժանի։
9 կոտորակ 19 տեղամասում քվեարկությունն ու քվեների հաշվարկն ընդհանում էր հանրապետականի առաջնորդի եւ կաթողիկոսի հայացքի ներքո։ Հայաստանի հանրապետական կուսակցություն, կարելի է ինիցիալներով կարճ ասեմ, շնորհակալություն։ Այս տեղամասում հանրապետականը հաղթեց 300 ձայնի հավելյալ առավելությամբ, վստահված անձը ուրախ չէր։ Ես ավելի շատ հույս ունեի։ Իդեպ ամենաշատ ձայները հանրապետական հավաքել է 1 կոտորակ 17 տեղամասում, մոտակա մրցակից բարև Երևանից այդ կուսակցությունը 900 ձայն ավելի քվեեր հավաքել։ Երևանի ավականու ընտրություններն անցել են այսպես կոչված թաղային հեղինակությունների ակտիվ մասնակցությամբ։ Քվեարկության օրը քրեական տարերի եւ լրագրողների միջեւ բազմաթիվ բախումներ են տեղի ունեցել։ Օրվա գլխավոր թեման։ Վերջին շրջանում լրագրողներն իրենց աշխատանքը սկսել են ֆետիշացնել։ Երևանի ավականու ընտրություններում հետևելով լրագրողների աշխատանքը եզրակացրել է Հայաստանի հանրապետական խմբակցության ղեկավար Գալուս Սահակյանը, որ լրագրողը իր համար այսպես ոնց որ թե ձևավորել է մի բան, որ ինքը լրիվ անձեռնը մխելի է եւ հասարակության յուրաքանչյուր անդամ պիտի շատ նուրբ եւ զգուշ վերաբերվի։ Պարոն Սահակյանը չի երկում, որ երեք լրագրողներին վիրավորել են ոմանց նկատմամբ նաեւ բռնություն իրականացրել։ Նա կարծում է, որ այդ երիտասարդները քաղաքական գործիչներ չեն, որ լրագրողի հետ շփվելու կանոններին տիրապետ են։ Սովորական ժողովի ներկայացուցիչներ են եւ մենք նրանց ուզում ենք միանգամից այսպես միջավայրը ստեղծել, որ եթե լրագրողը գալիս է, պիտի կարողանաս շատ գրագետ ձևով պատասխանես լրագրողին։ Դա աստված, որ այդ բարեկրթությանը հասնենք։ Ի տարբերություն Գալուս Սահակյանի, հայ հեղափոխական դաշնակցության պատգամավոր Արտվիկ Մինասյանը բացատրություն չունի Հայաստանի հանրապետական կուսակցության վստահված անձինք ներկայացած երիտասարդների վարքի վերաբերյալ, որոնք երեք խոչընդոտել եւ վիրավորել են լրագրողներին։ Թե թաղային խոժանը, թե ընտրությունների գործընթացում քրեական տարերի ընդվորում անգամ լուրջ քրեական էլ չէ, խուժանային քրեական տարերի մասնակցությունը ազդում է եւ ճնշումը գործադրվում է անկախ լրատվամիջոցների վրա եւս։ Եվ սա հենց այն գաղջ մթնոլորտի դրսևորումն է, որի մասին թեև խոսում է նախագահը, բայց այդպես էլ իրական քայլեր չեն կատարվում։ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Էլինար Վարդանյանի համոզմամբ երեք տեղի ունեցած Երևանի ավականո ընտրությունների որակի մասին առաջին հերթին վկայում է հենց լրագրողների նկատմամբ թաղային քրեական տարերի անպարկեշտ վերաբերմունքը։ Եթե համապատասխան վերաբերմունք չկա լրագրողի նկատմամբ, իսկ դա նշանակում է, որ հավանաբար ինչ-որ թաքցնելու բաներ կան։ Արդեն մոտ 20 տարվա ավանդույթ է դարձել, որ ընտրությունների ժամանակ խոչընդոտում են լրագրողների աշխատանքը, ընդ որում դա տեղի ունենում թե ընտրական տեղամասերում եւ թե, որը ավելի կարեւոր է եւ էական է վերջերս, ընտրական տեղամասերից դուրս, որովհետեւ վերջին 3 ընտրությունների ժամանակ ըստ որոշ դիտարկումների ընտրախախտումները հիմնականում տեղի էին ունենում ընտրական տեղամասերից դուրս, ընտրակաշարքի եւ այլ ձևերով։ Այդ մարդկանց, ովքեր խոչընդոտում են լրագրողների աշխատանքը, սովորաբար կոչում են թաղի խուժան, բայց դա պարզ չէ, թե ինչ կատեգորիա է իրականում խանգարում մեր աշխատանքը։ Մյուս կողմից էլ, արդյոք մենք անթերի ենք կատարում մեր աշխատանքը։ Ամեկ Պլյուսի հյուրասրահում է Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանը։ Բորիս, ասացեք, խնդրեմ, լրագրողները, ովքեր լուսաբանում են ընտրությունները, նրանք կարող են լինել որևէ կուսակցության ներկայացուցիչ, այսինքն գործուղվեն ընտրությունների կուսակցության կողմից։ Եթե խոսքը գնում է կուսակցական լրատվամիջոցների մասին եւ այնտեղ աշխատող լրագրողների կողմից, ապա ինչու ոչ։ Բայց եթե լրատվամիջոցները, ինչպես մենք ոնց որ թե հանդիպեցինք այս անգամ, երբ լրատվամիջոցները հնարավորություն են տալիս կուսակցություններին օգտվել իրենց բրենդով եւ փաստորեն ներկայանալ ընտրատեղամասեր եւ ընդհանրապես ընտրության հետ տարբեր վայրեր կատարելու համար ինչ որ կուսակցական հանձնարարություն, ապա իհարկե դա անընդունելի է։ Երբ լրագրողը մոտենում է այն մարդկանց, ովքեր ենթադրաբար զբաղվում են ընտրակեղծիքներով, եւ այդ մարդիկ բնականաբար խուսափում են նկարահանվելուց, ինչպիսին պետք է լինի լրագրողի գործունեությունը, ինչ պիտի անի նա։
Պիտի բոլոր իր փորձը, ամբողջ իր փորձը եւ բոլոր հնարները օգտագործի, որ համենայն դեպս նկարի, քանի որ այդ բոլոր իրադարձությունները տեղի ունենում հանրային վայրում, ուրեմն պետք է հասանելի լինեն հանրության համար եւ նպաստեն ընտրությունների նորմալ անցկացմանը, այսինքն դա ինչ որտեղ պրոֆեսիոնալ պարտք է, բայց իհարկե կա նաեւ այդպիսի նորմ միջազգային լրագրության մեջ, եթե որևէ բան վնասում է, կարող է վնասել առողջությանը, լրագրողի առողջությունը ամեն դեպքում ավելի թանկ է։ Լրագրողի աշխատանքին խոչընդոտելը հոդված է, դրանով մարդիկ պետք է դատվեն։ Դուք գոհ եք, թե ինչպես է այդ հոդվածը կիրառվում մեր պրակտիկայում։ Ես ավելացնեմ նաև, որ զանգվածային լրատվության մասին օրենքում նախատեսված է այնպիսի դրույթ, որ լրագրողները, որոնք կատարում են հանրային կարևորություն ունեցող առաքելություն, գտնվում են պետության հատուկ պաշտպանության ներքո։ Սակայն իհարկե այդ հոդվածը եւ զանգվածային լրատվության մասին օրենքի եւ քրեական օրենսգրքի Հայաստանում չի աշխատում, եւ դրա ապացույցն է, որ շատ հազվադեպ դեպքերում է, որ լրագրողների նկատմամբ բռնություն գործադրած անձիկ պատժվում է, կամ նույնիսկ եթե պատժվում են, այդպիսի եզակի դեպքեր կան, դա զուտ խորհրդանշական պատիժ է, այսինքն լրագրողը օրենքով եւ իրավապահ մարմինների կողմից առայժմ Հայաստանում պաշտպանված չէ։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցն էր Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանը։ Հայ-ադրբեջանական հակամարտության պատճառով Տաուշի մարզի Բերդի շրջանը հայտնվել է փակուղում, այստեղ արտագաղթը մեծ չափերի է հասնում։ Բերդի բնակիչները հիմնականում մեկնում են Ռուսաստան, այնտեղ բիզնես են դնում։ Նրանք, ովքեր կարողանում են հաջողության հասնել, վերադառնում են եւ իրենց հետ տանում են ընկերներին, բարեկամներին։ Տարվա այս եղանակին Բերդում դժվար է նույնիսկ կտորուհի գտնել, քանի որ նրանց մեծ մասը մեկնել են այսպես կոչված խոպան, իսկ նրանք, ովքեր մնում են Բերդում, չեն ցանկանում աշխատել ցածր աշխատավարձով։ Մեր մարզային լուրերը Շիրակի մարզի գյուղական համայնքներն այս տարի ոռոգման ջրի խնդիրներ չեն ունենա։ Ջրամբարներում պաշարված ջուրը կբավարարի գյուղատնտեսական աշխատանքների իրականացման համար։ Այս մասին հայտնել է Շիրակի մարզի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Մովսես Մանուկյանը, տեղեկացնելով, որ վերակառուցվելու են նաև Կապս գյուղի ջրամբարը, որը կունենա 6 միլիոն խորանարդ մետր ընդհանուր ծավալ։ Այս ժամանակ նախատեսված էր ճանապարհ, ամասիա ճանապարհ ստեղծի։ Սապերին լրիվ աշխատանքները Սերսկումներ, ինչ-որ ցեմենտով, պանով, ամեն ինչով կատարած են նորից, բիտոնած, վերջը տրմբով կա, կավով, բազալտով, ամեն ինչով, ուն ձևի սաղ սարկած։ Խումբ է եկել շինարարական դիտարկող խումբ, հաշվարկում են, նաև նախագծում են, թե ինչ ծավալով, այսինքն աշխատանքները նոր-նոր սկսվում ընթացքի մեջ են։ Թե Այս պահին ինչ աշխատանքներ պետք է իրականացվի, ինչ նախագծանախաշվային փաստաթղթեր պետք է կատարվի, առայժմս հստակեցված չէ։ Քաղաքի կանաչապատ տարածքները եւ նոր տնկված ծառերը պահպանելու նպատակով Կապանի քաղաքապետարանը հանդիպումներ է ունենում քաղաքի բոլոր դպրոցների աշակերտների հետ։ Նպատակը մեկն է՝ ստանալ աշակերտների աջակցությունն այս հարցում։ Այսօր հերթը թիվ 5 հիմնական դպրոցինն էր։ Մեր քաղաքը ի սկզբանե եղել է մշակութային, զարգացած, կանաչ, մաքուր քաղաք, իսկ այսօր մենք չունենք այդ պատկերը։ Հիմա մենք եկել ենք, որպեսզի դուք մեր համակարգը դառնաք, օգնեք մեզ, ջրեք մեր տնկած ծառերը, դուք ինքներդ ծառեր տնկեք, բույսեր տնկեք, եւ դիտողություն անեք ջարդողներին, աղբնետողներին, մեր քաղաքի գերտոտողներին։ Համաձայն են։ Այո։ Չեմ թողնում ծառերին կպնենք կամ ծառերը վնասենք։ Օրինակ ես մեր դաշտը կանաչա, չենք թողում ու մտենք, որտեղ ու մտենք, այդ կանաչը կպչացնեն։ Վանաձորի Հովանես Թումանյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտի ուսանողները դոնոր դառնալու նպատակով կամավոր արյան փորձանմուշներ են հանձնել։ Խոսքը գնում է արյան հիվանդություններով, հիմնականում արյան քաղցկեղով տարապող եւ հիմնականում երեխաների բուժման մասին, որոնց համար ամենաարթիական բուժման ձևը, եթե նախկինում օգտագործում էին քիմիոթերապիան, հիմա ծոնային բջիջների կամ ոսկրածուցի փոխպատվաստումն է։ Որպեսզի իրականանա այդ փոխպատվաստումը, անհրաժեշտ են դոնորներ։ Ոսկրածուցի արյունը գրեթե 99%-ով համապատասխանում է հայերինը հայերին, գրեթե 99%-ով, այսինքն այս ակցիայի, այս միջոցառման շրջանակներում մենք պոտենցիալ դոնոր ենք դառնում եւ կարող ենք փրկել աշխարհի շուրջ սփռված 10 միլիոն հայից յուրաքանչյուրին։
Հիմնականում այնպիսի ինտերխախտում է, որոնք զետեղված են եղել լրատվամիջոցներում։ Սկսած կրկնակի քվեարկությունից, վերջացրած կուտակումներով և վերջացրած ճնշում գործադրելով հանրապետականի հանձնաժողովի անդամի վրա։ Պակազովի կարմանչկի։ Ты что делаешь? Ты композитор? Ты... Ой! Гриша! Гриша! Он же бьется, Гриша! Կհանդիպենք վաղը։